Պարոն Թորոսյան, վարչապետի այցը Բելգիա ինչպես կարող ենք ամփոփել, բավականին հայտարարություններ հնչեցին հետագա համագործակցության կապված, ինչպիսի այց էր։ Ես այցը հաջողված եմ գնահատում, որովհետև այն բոլոր հարցերի համախումբը, որոնք պետք է քննարկվեին Եվրոկառույցներում, Եվրոմիությունում եւ պետք է դրանց վերաբերյալ մեր ակնկալիք Եվրոպական համայնքի կողմից մեր ակնկալիք պատասխանները ստացվեին, կարծում եմ դրանք ստացվեցին եւ Յունկերի հետ եւ Տուսկի հետ հանդիպումների եւ Մոգերինիի հետ հանդիպումների ընթացքում բոլոր քննարկումների ընթացքում մեզ հետաքրքրող հարցերի դրական պատասխանները ըստ էության եղան։ Խոսքը վերաբերում է նախ նրան, որ Եվրոմիության հետ կնքված համապարփակ համաձայնագրի կյանքի կոչման հետ կապված մենք տեսանք ակնհայտ պատրաստակամություն եւ առաջիկայում մենք ավելի ակտիվորեն հավանաբար կունենանք Եվրոմիության երկրների վավերացման գործընթացը այդ համաձայնագրին։ Մյուս կողմից վիզաների ազատականացման հետ կապված շատ պատրաստական վերաբերմունք մենք արձանագրեցինք Յունկերի հայտարարությունն այն մասին, որ իրենք շահագրգռված են, որ ավելի շատ հայեր այցելեն Եվրոպա եւ հակառակը, եւ այդ շահագրգռվածությունը պայմանավորված է նրանով, որ ոչ միայն պետությունները պետք է հարաբերվեն, այլ հենց մարդիկ, քաղաքացիները, որը էապես կնպաստի պետությունների եւ կառույցների հարաբերությունների ջերմացմանը եւ կառուցողական դարձնելուն։ Այնտեղ խոսք գնաց նաև բնականաբար Եվրոմիության համակողմանի աջակցությանը Հայաստանին եւ ֆինանսական եւ այլ առումներով եւ մենք արձանագրեցինք նաև այդ պատրաստակամությունը, որ Եվրոմիությունը ցուցաբերում եւ ցուցաբերելու է Հայաստանին, ուղղակի այնտեղ պետք է արդեն հստակեցվեն ոլորտները, ծրագրերը, այնտեղ իհարկե խոսք եղավ կոնկրետ ոլորտի մասին, օրինակ փոքր եւ միջին բիզնեսի ֆինանսավորման անհրաժեշտության մասին եւ եվրոկառույցները պատրաստականություն հայտնեցին ֆինանսական օժանդակություն ցուցաբերել մեր առևտրային բանկերին, որոնք կարողանան հարմար ասելով նկատում ցածր տոկոսներով վարկավորել փոքր եւ միջին բիզնեսը եւ պայմաններ ստեղծել տնտեսական զարգացման համար։ Թավշյա հեղափոխությունից հետո շատ էր նշվում, որ արտաքին ոլորտում կարծես թե նոր իշխանությունները դժվարություններ ունեն նույն Եվրամիության հարաբերություններում կամ Ռուսաստանում։ Հիմա այս վերջին այցերը ամփոփելով նաև Ռուսաստան այցը ազգային ժողովի նախագահի, կարող եք ասել, որ այդ անջրպետը արդեն վերացված է։ Գիտեք, դժվարություններ միշտ են լինում։ Յուրաքանչյուր օր լցված է դժվարությամբ։ Չի կարող պետությունը հեշտորեն հաղթահարել ներքին կամ արտաքին քաղաքական խնդիրները։ Չի կարող պետությունը հեշտորեն հաղթահարել բնակչության առջև ծառացած հիմնախնդիրը, լինի սոցիալական, տնտեսական եւ ցանկացած ոլորտում։ Պետություն կառավարել, խնդիրներ լուծել, դա ենթադրում է իրենից անընդհատ դժվարություններ։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ այս դեպքերին Ռուսաստանի կամ Եվրոմիության հետ հարաբերություններին, ես գտնում եմ, որ նոր իշխանությունը ուղղակի անհրաժեշտություն ուներ պարզապես հստակեցնելու որպես նոր իշխանության իր հարաբերությունները աշխարհաքաղաքական այդ կենտրոնների հետ, ինչպիսին են Ռուսաստանը, ինչպիսին է Եվրոմիությունը, եւ այսօր դատելով այս ընթացքի, այս մոտավորապես 8-10 ամսվա ընթացքի իրադարձություններից կարող ենք ասել, որ այդ հստակեցումը արդեն տեղի է ունեցել, արդեն կողմերը միմյանց տեսակետները գիտեն, միմյանց նկատառումները գիտեն եւ այդ նկատառումների շրջանակներում ձևավորվում են այդ հարաբերությունները եւ Ռուսաստանում եւ Եվրոմիությունում եւ մենք չնայած տարածված որոշ քննադատական ուրեմն մոտեցումներին այսօր դիտարկում ենք, որ բնականon հարաբերություններ են կառուցվում ինչպես Ռուսաստանի Դաշնության, այնպես էլ Եվրոմիության հետ։ Ավելին ասեմ, տարածաշրջանային համատեքստում եւս Իրանի եւ Վրաստանի հետ բավականին կառուցողական եւ հեռանկարային հարաբերություններ են ձևավորվում եւ զարգանում եւ կարծում եմ, որ նաեւ Արցախյան հիմնահարցի հետ կապված
թարմ շնչառություն պետք է լինի, որպեսզի մեր արտաքին քաղաքական այս գլխավոր առաջնահերթություններն ու մարտահրավերները հնարավորինս դյուրին լուծում ակնկալենք։ Բելգիայում եւս վարչապետարան դարձավ Իլիեմհա իր եւ Ադրբեջանի նախագահի հնարավոր սպասվող հանդիպմանը եւ այն հարցերին, որ քննարկվելու են։ Այդ հարցում այսքան նոր իշխանությունները հստակ քայլեր են անում եւ հաստատուն առաջ են գնում այս հակամարտության։ Այստեղ շատ կարևոր մի մեսեջ կա, որ անընդհատ արդեն բարձրաձայնվում է վարչապետի կողմից եւ նաեւ այդ մասին խոսվեց Բելգիայի հանդիպումների շրջանակներում, որն է դա այս թարմ շնչառություն ասելով առաջին հերթին հենց դա նկատի ունեի, որ պետք է բանակցությունների ձևաչափում թարմություն մտցվի եւ Արցախը որպես ճիշտ է միջազգայինորեն չճանաչված, բայց միջազգային իրավունքի, այսպես ասենք, որպես պատերազմող կոմբատանտ սուբյեկտ պետք է ճանաչվի եւ մասնակցի բանակցային գործընթացին եւ նաեւ այն համարձակ դատողությունը, որ պետք է ժողովուրդներին պատրաստել խաղաղության եւ այդ բոլոր ժողովուրդների համար պետք է ընդունելի լինի խաղաղության պայմանները եւ Արցախի եւ Հայաստանի եւ Ադրբեջանի, սա շատ համարձակ դատողություն էր, բայց եւ նաեւ դեպի բանակցությունների դրական ելքը տանող գլխավոր ճանապարհներից մեկը։ Այս ամեն դեպքում կարծես թե մտահոգություններ են նաև առկա այս հարցում, քանի որ տեսակ օրեր առաջ էլ բողոքի ակցիա տեղի ունեցավ Արցախյան հետ կապված։ Այսինքն մտահոգություններն իսկապես առկա են։ Մտահոգությունները միշտ կան եւ ոչ մեկ միամիտ չէ կարծելու, թե շատ արագ լուծվելու է Արցախյան հիմնահարցը։ Ակնհայտ է, որ բազմաթիվ խութեր կան այդ ճանապարհին եւ ամենակարևոր խութը դա Ադրբեջանի մեժողական քաղաքականությունն է, ոչ կառուցողական մեղմ ասած քաղաքականությունը եւ նաեւ Թուրքիայի մեծածավալ աջակցությունը Ադրբեջանին եւ հայտարարությունների եւ պրակտիկ գործերով, մասնավորապես թուրքական սահմանի փակ պահելը, դիվանագիտական հարաբերություն չհաստատելը, հայ-թուրքական հարաբերությունները Արցախյան հիմնահարցով կանխորոշելը, նախապայմաններ առաջարկելը եւ այլն, բայց անդրադառնալով հարցազրույցի առաջին մասին, նշենք, որ այո, անընդհատ կան դժվարություններ եւ անընդհատ պետք է լինի համառ աշխատանք, պայքար այդ դժվարությունները հաղթահարելու համար։ Բայց այս հակամարտության հարցում խոշոր պետությունները դերակատարում ինչպես կարող են նույն ԱՄՆ-ը, Ռուսաստանը դատելով նաեւ իրենց հարաբերություններից, կարող են որևէ ազդեցություն ունենալ։ Նրանք միշտ ազդեցություն ունեն, որովհետև նախ միջնորդական ձևաչափը հենց իրենք են կազմում, դա Ռուսաստանն է, Միացյալ Նահանգները եւ Եվրոմիությունը, իդեմս Ֆրանսիայի, եւ մենք տեսնում ենք, որ հակամարտության միջնորդական առաքելությունը, որը աշխարհաքաղաքական կենտրոններից է ձևավորված, իրավի մեծ դերակատարում ունի եւ կարող է ունենալ հակամարտության լուծման վաղվա օրվա համար եւ նրանք բնականաբար պետք է իրենց ջանքերը գործադրեն եւ գործադրում են, եթե ձեր հարցի ենթատեքստում ես հասկացա այդ ուժային կենտրոնները, աշխարհաքաղաքական կենտրոնները միմյանց միջև եւս հակասություններ ունեն, ազդում է այդ հակասությունները հակամարտության լուծման վրա թե ոչ, ես կարծում եմ իհարկե ազդում է, բայց երբեմն լինում են իրավիճակներ, երբ որ հակամարտող կողմերը գալիս են որևէ հարցի շուրջ կոնսենսուսի եւ վեր են կանգնում իրենց գլոբալ հակասություններից եւ եթե մենք հասնենք մի այդպիսի իրավիճակի, որը էականորեն կնպաստի Արցախյան հակամարտության ավելի արագ լուծման, ապա դա կլինի հրաշալի։